Ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության պատգամավոր Վահե Ենֆիադյանը ելույթ է ունեցել Եվրասիական տնտեսական միության երիտասարդ առաջնորդների առաջին համաժողովում։ Նա ողջունելով Եվրասիական տնտեսական միության երիտասարդ առաջնորդների առաջին հանձնաժողովի կազմակերպիչներին ու մասնակիցներին, նշել է, որ Եվրասիական միության ստեղծման գաղափարը և իրագործումը համարձակորեն կարելի է համարել 21-րդ դարի տնտեսական գլոբալ ծրագրերից մեկը։ Мы ставим перед вызовом глобальной интеграции, и Евразийский союз сможет стать той формулой, которая даст должный отпор всем глобальным вызовам. Մենք կանգնած ենք գլոբալ ինտեգրացիայի մարտահրավերների առջև և Եվրասիական միությունը կարող է դառնալ այն գործիքը, որը կտա արժանի հակահարված բոլոր գլոբալ մարտահրավերներին։ Անկասկած այն կստեղծի բիզնես գործունեության նոր հնարավորություններ և զարգացման ուղիներ։ Այն երկարաժամկետ և ինտեգրացիոն նախագիծ է և վստահ եմ, որ ուժը միասնության մեջ է։ Մեզ սպասվում է մեծ աշխատանք և նորանոր ձեռքբերումներ։ Ուրախ եմ, որ միությունը ընդլայնվում է և միության կազմը կհամալրի Ղրղղզստանը։ Եվրասիական միությունը հենված է տնտեսական գործակցության վրա և միության անդամ պետությունների քաղաքացիների համար բացում է նոր հեռանկարներ։ Ուրախ եմ ձեզ տեղեկացնել, որ այժմ Մոսկվայում անցկացվում է քաղաքացիական երկխոսություն, հասարակական դիվանագիտություն և ժողովուրդների բարեկամություն առաջին միջազգային համաժողովը։ Այնտեղ ակտիվ մասնակցություն է ունենում Հայաստանի Հանրապետության երիտասարդական խորհրդարանի պատվիրակությունը։ Շաբաթվա ընթացքում մեր պատվիրակության հետ համաժողովում արդյունավետ աշխատում են Բելարուսի Հանրապետության, Տաջիկստանի Հանրապետության, Մերձդնեստրյան Մոլդովական Հանրապետության երիտասարդական խորհրդարանների ղեկավարները և ներկայացուցիչները, ինչպես նաև ավելի քան 20 շրջաններում Ռուսաստանի Դաշնության երիտասարդական խորհրդարանական շարժման ակտիվիստները։ Այս համաժողովի շրջանակներում կնքվել է գործակցության մասին պայմանագիր։ Այս փաստաթղթով նախատեսվում է երիտասարդական խորհրդարանների եվրասիական երկխոսություն կառույցի ստեղծում։ Նմանօրինակ համաժողովների նշանակությունը շատ կարևոր է։ Ցանկացած աշխատանքային հանդիպում պետք է տա իր պատուգները։ Առաջեշտ է կենտրոնացնել ձեռքբերված արդյունքները և արցանագրել կայուն առաջընթաց, քանի որ դա է առաջխաղացման երաշխիքը։ Ունենք նպատակ և գաղափար, որի շուրջ հավաքվել ենք և այն պետք է իրագործել։ Եվրասիական տնտեսական միության երիտասարդ առաջնորդների առաջին համաժողովի մասնակիցներին մաղթում եմ արդյունավետ և կառուցողական աշխատանք։ Желаю участникам первого форума молодых лидеров Евразийского экономического союза продуктивной и успешной работы. Спасибо за внимание.